Ապրիլի 26-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունում տեղի է ունեցել պարգևատրման արարողություն։ Պարգևատրվում էին ոստիկանության վետերանները, որոնց փորձն ու մասնագիտական ուղին մշտապես օրինակ են ոստիկանության ծառայողների համար։ Շնորհավորական և շնորհակալական խոսքեր հղելով ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանի անունից, նախարարի տեղակալ Արամ Հովհաննիսյանը հանցագործությունների բացահայտմանն ուղղված աշխատանքներին ակտիվ մասնակցության, հասարակություն-ոստիկանություն կապի ամրապնդմանն օժանդակելու, ինչպես նաև ոստիկանության օրվա՝ ապրիլի 16-ի կապակցությամբ ոստիկանության մի խումբ վետերանների պարգևատրել է իրավակարգի ամրապնդման համար օրենքի պատվար մեդալներով և ոստիկանությունում գերազանց ծառայության համար կրծքանշանով։ Ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովհաննիսյանը իրավապահ համակարգի կայացման ու ամրապնդման գործում կարևորելով ոստիկանության վետերանների դերը, նշել է, որ այսօր էլ մեծ է նրանց ներդրումը իրավախախտումների և հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման աշխատանքներում։